Ձեզ մեր հողը, ջուրը, ամեն ինչը, ձեզ փեշկած, մենք միշտ ձեզ հետ ենք, միշտ լավն ու բարին ձեզ։ Մի րոպե, ուրեմն երկու խոսքով կներեք, ես ուզում եմ ավելացնել, նախ ուզում եմ երկու խոսքով պարոն Մեխակյանի մասին խոսամ։ Ես շատ երկար տարիներ եմ աշխատել Էջմիածին քաղաքում, տենց գյուղ կա Էջմիածնում, տենց բան չկա, որ ես մտած չլինեմ, բայց քանի որ այն ժամանակվա Արգիշտի Մեխակյանը թեկնածություն դրեց որպես ազգային ժողովի պատգամավոր, դուք տեսնեք բոլորը ինչ ցնծության, սիրով, հավեսով, ամեն ինչով բոլորը լեբ լեցուն էր, ասում են գնում ենք ընտրության Արգիշտի Մեխակյանին։ Բայց քանի որ խոշորացումը գնաց, ավելի զգացվեց գյուղի ամեն ինչը, ինքը լինելով գյուղի այս բոլորից մի մասնիկը, մի անձը, վայ դրեց իր մանդատը, ասեց ես պետք է գնամ իմ գյուղի կողքը կայնեմ, որպեսզի գյուղը անմխիթար վիճակից վերցնեմ եւ սարքեմ, որտեւ ես էլ եմ այդ գյուղի օդը շնչում, գյուղի ամեն ինչը։ Եւ ասում փառք, եւ եկավ սիրով ամեն ինչով, ինչ որ խոստումներ էր տվել, մանկապարտեզի բացում, ասֆալտապատ գլխավոր փողոցներ, երկրորդական փողոցների կարգավորում, գազաֆիկացում, էլ ինչ ասեմ, հասարակ բուժարանը ինչ վիճակում էր, ես կողքին եմ ապրում, տիկին Ավանեսյան, բուժարանը ուրիշ վիճակ, անմխիթար վիճակում, նույն պահին բուժարանը տեղափոխեց, հիմա ժողովուրդը մտնում են, հելնում են, ամեն ինչ, նայենք վերև, լուսավորությունները, գիշեր ցերեկ մեր համար մեկ է, էս մենք բոլորս ոչ թե գյուղում ենք ապրում, Հյուսիսային պողոտայում ենք ապրում։ Բա ոնց։ Մի րոպե, մի րոպե, մի րոպե։ Մի րոպե, մի րոպե, ժողովուրդ ջան, այսքան ֆռացել եմ, չէ, ես ասում իմ դռան առաջ ելնի, ես որ հավեսով խոսամ։ Մենք լսում ենք։ Հա, բայց քանի որ նորից ամեն ինչը կիսատ թողելով, բացի իր գյուղերը ամեն ինչը, պարոն Մեխակյանը ուզեցավ ձևի ծաղկացնել Վաղարշապատ համայնքը։ Իրոք իր նվիրվածությամբ, իր ամեն ինչով, իր ազնվությամբ, իր հոգատարությամբ, իր աշխատանքով ուզում է ևս մեկ անգամ ցույց տա, որը պարոն Մեխակյանը ինչ ասել է, իր խոսքի տերն է։ Արել է հիմա, բոլորը տեսնում ենք, ու ավելացնելու է, ու ավելանում է։ Սիրելի ժողովուրդ, ուրեմն բոլորիցս ինչ է խնդրվում։ Նոյեմբերի 16-ին վերցնում եք ձեր անձը հաստատող փաստաթուղթը, այսինքն անձնագիրը։ Գնում եք տեղամասը, վերցնում եք քվեաթերթիկը, մտնում եք քվեախուց, մի հատ նայում եք վերև, ասում եք, Մի հատ քայլ մոռացա։ Հա։ Ո՞ր քվեաթերթիկը։ Մի րոպե, մի րոպե։ Մի րոպե, տիկին, քվեաթերթիկը վերցնում եմ, նորա գնում։ Քվեաթերթիկը վերցնում, գնում եմ քվեախուց։ Մի հատ նայում են Աստծուն, ու ամեն մեկ իր խղճի առաջ ասում է, ընտրում է Արգիշտի Մեխակյան։ Համար! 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 Առաջ Աստված, բոլորս իր հետ միասին, ժողովուրդ ջան։ Այս էլ քայլելու է։ Էս էլ կա։ Այնտեղ էլ մենք։ Գալիս եմ, լուրը ուտեք, խմեք, խմեք, նոր եք, հո։ Չմոռանաք հավանել տեսանյութը և բաժանորդագրվել Civic AM-ի YouTube-յան էջին։